Եվ տնտեսական գործունեության տեսակների սահմանափակումները արվել են այն տրամաբանությամբ, որ մեզ թույլ է տվել հնարավորինս առաջին հերթին ապահովել կենսական առաջնային կարևորություն ունեցող գործունեության տեսակների և ծառայությունների մատուցումը բնակչությանը և նաև սահմանափակումները հնարավորինս նվազեցվում են այն ոլորտներում, որտեղ որ հնարավոր է իրականացնել էֆեկտիվ վերահսկողություն։ Շատ կոնկրետ օրինակի վրա բերեմ, օրինակ ինչի է որոշվել, որ հնարավոր է սահմանափակումները վերացնել ոչ մեր առողջապահության նախարարի կողմից այնքան սիրելի ծխախոտի արտադրության ոլորտում։ Ոլորտում գործում են 13 ընկերություններ և մոտավորապես 4000 աշխատակից։ Այս ոլորտում հնարավոր է իրականացնել էֆեկտիվ վերահսկողություն սանիտարահամաճարակային կանոնների պահպանման, պաշտպանիչ միջոցների ապահովման առումով, իսկ օրինակ առաջարկվող փոփոխությունը սահմանափակումների հանումը առաջարկվում է անել տեքստիլի ոլորտում հաջորդ շաբաթվանից միայն, որովհետև այս ոլորտում գործում են 800-ից ավել սուբյեկտներ և ունեն կրկին հազարավոր աշխատակիցներ, ենթադրվում է, որ վերահսկողության մեխանիզմները մի փոքր ավելի դժվար կլինի կիրառել 803 սուբյեկտում համեմատած 13-ի հետ։ Ամբողջ տրամաբանական շղթան, որը որ կառուցված է սահմանափակումների, կրկնեմ, կենսական գործունեության տեսակների անխափան աշխատանքն է ենթադրում և հնարավորինս սահմանափակումները հանվում են ըստ այն ոլորտների, որոնք որ հնարավոր է վերահսկել։ Հիմա պարոն Մարուկյանի և Լուսավոր Հայաստանի կողմից ներկայացված առաջարկներին եմ ուզում անդրադառնալ, որը որ առաջարկվում է Երևանի մետրոպոլիտենում, ինչպես նաև ավտոբուսներով կանոնավոր ձևով ուղևորափոխադրումների կազմակերպումը, այլ սահմանափակումների հանման հետ համատեղ։ Պարոն Մարուկյան, ես նշեցի, որ տրանսպորտային միջոցներում մեր գնահատմամբ ռիսկը վարակի տարածման ամենահավանականներից է, և դուք ճշգրիտ ապրիլի 1-ին մի հրապարակում էիք արել, որտեղ դրել էիք բեռնված ավտոբուսի նկար և ասել էիք, որ այս ավտոբուսում, եթե մի հոգի վարակված եղավ, բոլորը վարակված են։ Այո, այդ ավտոբուսը բեռնված էր, գերբեռնված էր, համաձայն եմ, բայց այդ ռիսկը չի նվազում, եթե նույնիսկ ավտոբուսը չլինի գերբեռնված։ Այո, տաքսիներում ավելի քիչ է հավանականությունը վարակման, որովհետև միաժամանակ տարբեր ոլորտներում աշխատող, տարբեր վայրերում բնակվող անձինք, երբ որ մեկ ընդհանուր տրանսպորտային միջոցով տեղափոխվում են Ա կետից Բ կետ, նրանց այդ ավտոբուսներում, որքան էլ որ մենք հնարավորինս բոլոր մեր եղած միջոցներով անենք ախտահանումը, կրկին ամենամեծ հավանականությունը այնտեղ է մնում, որ վարակը տարածվելու է հենց տրանսպորտային միջոցների շնորհիվ։ Եվ ընդհանուր առմամբ, հարգելի գործընկերներ, կրկնեմ, սահմանափակումները ունեն ընդամենը մեկ նպատակ։ Իրենք այո բացասաբար են ազդում մեր տնտեսական կյանքի վրա, նաև սոցիալական խնդիրներ են առաջացնում, բայց մենք փորձում ենք տնտեսական և սոցիալական խնդիրները լուծել կառավարության նոր որոշումներով և կարծում եմ փուլ-փուլ և միգուցե կրկին տարբեր խմբակցություններից ստացված առաջարկների հիման վրա մենք կարող ենք լավարկել այդ ծրագրերը, բայց քանի դեռ վարակի տարածման տեմպերը չեն հասել այն մակարդակի, որը մեզ թույլ կտա պնդել, որ վարակի տարածումը գնում է դեպի մարում, ես կարծում եմ, որ կառավարության այս որոշման երկարաձգումը և սահմանափակումների երկարաձգումը պետք է լինեն ընկալելի այս դահլիճում և հասարակության մոտ։ Շնորհակալություն։ Մյուս առաջարկները կքննարկենք պարոն Մարուկյան, որովհետև առաջարկները կարող են արվել, եթե դուք ամբողջապես
տեղեկացված եք, այս երկար պրեզենտացիան, որ ցույց էի տալի հերթով, տենց որ ոլորտում ինչքան մարդ է աշխատում, այդ ամեն ինչը հաշվարկի արդյունք է, որ եկել ենք այս տրամաբանությանը։ Եթե դուք սրա տրամաբանությունը նաև տաք և հիմնավորում է, թե օրինակ ինչի պետք է, ինչ որ այլ կոնկրետ ինչ որ մի քանի ոլորտ, ասեմ ձեզ, մի քանի ձեր առաջարկները արդեն տեղի են ունենալու, ընդունվելու են, տնտեսական խանութները պատրաստում ենք բացել հաջորդ շաբաթվանից։